Պետրոսի աշակերտությունը ամենա արգածալիցն էր 12 աշակերտներու մեջ։ Ինքնա պերապար խառնվածքով իր Հիսուսի ուղած հարցումներով, դիտողություններով, վերապերումներով և իր գադարյալ անգեղծությամբը ծայրակուն խոնարհությունով կամ հանցաբանց խոսքերով, ուրախությամբ կամ թարմ արցունքներով և միլիոնավոր հոգիներ օրհնված են Պետրոս Առաքյալի այս նկարագրեն։ Ուշագրավան է, որ այնքան ելևէջներ ունեցող աշակերտ մներ, բայց հետաքային գկրե ինք ցեզ գադարյալ ընե, հաստատե, զորացնե ու հիմնե։ Առաջին թուղթ Պետրոսի 5-րդ գլխեն 8-րդ համարեն միտի գարտամ։ Առաջին Պետրոս 5:8-ը. Արթուն գեցեք, հսկեցեք, վասնզի ձեր հակարագորդը սատանան մրնչող առյուծի պես կբտի ու կպնդրե, թե ով գլե։ Անորդեմ գեցեք հավատքով հաստատված, գիտնալով, որ ձեր եղբայրներն աշխարհի մեջ նույն չարչարանքները կգրեն, և բոլոր շնորներու Աստվածը, որ մեզ իր հավիտենական փառքի կանչեց Քրիստոս Հիսուսի միջոցով, քիչ մաթեն նեղություն գրել են ետք, ինք ձեզ թող գադարյալն է, հաստատե, զորացնե ու հիմնե, իրեն փառք և զորություն հավիտյանս հավիտենից ամեն։ Արթուն գեցեք, հսկեցեք։ Արթուն գենալը դարբեր իմաստ կունենա, եթե որ հոգևոր կյանքի մեջ այդ արթուն մնալու վրա չհսկենք։ Ոե մեկ հավատացյալ գրնա արթուն մնալ կամ խորի, որ ինք արթուն է, բայց իր անձին վրա չհսկեր։ Լիբանանի քաղաքացիական պատերազմին կոնե մենք հայասկի զավակներս, երբ տեսանք, որ վտանգը օրեօր կմոտենա մեր շրջաններուն, մեր եկեղեցներուն, դպրոցներուն, հայկական բնակարաններուն, ընտանիքներուն, խանութներուն, սկսան բահագություն ունել։ Եթե այդ բահագությունը պարզապես միան արթուն մնալու համար էր, ոե մեկ օգուտ պիտի չունենա։ Արթուն պիտի մնաս, առավել պիտի հսկես ստացվածները, ինչերը, ընտանիքները և այլն և այլն։ Եվ հսկելն ալ ինք իր մեջ գործ ունի։ Միտնայիս թաղտ ով մտավ, ով ելավ, ածայնը ինչեր և այլն և այլն։ Եվ հոգևոր կյանքի մեջ ալ ճիշտ այսպես է, Սուրբ Գիրքը գարտամ գաղոթեմ, արթուն վիճակ է, բայց հսկել մգա։ Եվ այս հսկելը մի միան Սուրբ Հոգին ներդաշնակությունով գլա, ինքնակլուխ գործ չէ, հիմ ասանգսի, հիմ անանգրի, այդպես չէ, հսկելը Սուրբ Հոգին ներկործությունով գլա, Սուրբ Հոգին հրաման առնելով գլա։ Անոր համար է, որ Պետրոս Առաքյալ շատ հստակ կսե, արթուն գեցեք, հսկեցեք, ինչու, որովհետև ինքը իր կյանքի մեջը ըսկաց, դեսավ այս փորձության մեջ են անցավ և իրեն այս փորձարություն եղավ։ Այդ հավատացյալը, որ իր հոգևոր կյանքի մեջ հաջողություններ ունենա, կնշանակե, որ փորձութենե անցած է, իր մորթին վրա ըսկացած է և այդ փորձություն իրեն փորձարություն եղած է և ուրիշներուն օրհնություն գլա։ Մատթեոս 26-ի մեջ այս թեպքը գարտանք, որ Պետրոս Առաքյալ ազատորեն գրցավ ասել, որովհետև ինք այս խնդրի մեջ են անցավ։ Սիմոն Պետրոս պատասխան տվավ ու ասավ. «Դու ես Քրիստոսը Գենթանի Աստծո որդին»։ Շատ պարզ է, Հիսուսի համար ասավ, Հիսուս ասավ անոր երանելի քեզի Սիմոն Հովնանի որդին, վասնզի մարմինը և արյունը քեզի չհայտնեցին ասիգա, ապա իմ հայրս։
Աստուծմե արավ այդ Հիսուսի Քրիստոսի արդահայտությունը, որ Պետրոս ունեցավ, ասված իրեն հայտնեց, որովհետև Հիսուս կվկայե։ Շատ լավ։ Բայց եթե շարնագենք, գտեսնենք, այս վիճակը փոխվեցավ։ Նույն կլուխի մեջն է, երբ Հիսուս սկսավ խոսիլ, որ ինք պետք է, որ Երուսաղեմ երթա, չարչարվի, ձերերեն, տբիրներեն, կահաննաներեն և այլն, միջև իսկ խաչը ելեք ամսպաննվի, Պետրոս մեկ կողմ քաշե տեսավ, դու ինչ կխոսիս։ Ինչ ասավ Հիսուս, չասավ, որ Պետրոս չիդա գսիր, ասածը չիդա գե, ոչ, այդպես չասավ։ Ինք թարնալով Պետրոսին ասավ, «Եդիս գնա Սատանա, ինձի քայտաղություն ես, վասնզի ազո բաները չես մտածեր հավամարտոց»։ Ասի իր կյանքի մեջ բադահեցավ։ Եվ անոր համար ուզեւ մեզի սորվեցնել, որ մենք արթուն մնանք։ Եվ նույն վիճակը ինք ունեցավ Քեցեմանի բարդեզի մեջ, երբ Հիսուս ձունգի եկած գաղոթեր այդ քավատին համար, որ աշխարի մեղքը, ամեղը, Հիսուսը, սուրբը պիտի խմե։ Եվ աշակերտներուն պատվիրեց, որ աղոթեն, արթուն մնան, աղոթեն։ Երբ Հիսուս վերադարձավ, տեսավ, քնացած են, արթնցուց, իրենց ասավ, որ մեկ ժամ ևս չգրցակ։ Երկրորդ անգամ նորեն քնաց, նորեն եկավ, նորեն նույն թիրքի մեջ էին աշակերտները, կքնանային։ Այս է, Պետրոս այս փորձառությունը ուներ, չի խոսիր խոսելուն սիրույն, հապա որ ինքը ասոնց մեջ են անցած է, և անոր համար, որպես մենք ազո զավակներ, գուզե ասել, որ արթուն գնանք և հսկենք։ Ինչպես հիշեցի, ազո խոսքը կգարտաս, կաղոտես, լավ է, սովորություններ է, լավ է, բայց կհսկես, կու անցիտ վրա, կու գարտացածը, կու աղոտենք, շատ անգամ գաղոտենք, շատ բաներ կխնդրենք Աստուծմե, սրբության մեջ առաջնորդ է ինձի, Պերանը սանցտիր, և այլն, բայց չենք կործատրեր, հսկելը ասե, շատ բաներ գիտենք, մեր միտքենք անցնի աղոտքի բահուն, Սերդողության հրաց բահուն, թուն կեզի գտնես այդ թիրքի մեջը գուրախանաս, բայց եվ որ իրական կյանքի գուկա, չես հսկած, խոսք մսիր և այդ խոսքը ինչեր եղավ, արարկ մրիր ինչեր եղավ։ Այնպես որ Պետրոս Արաքյալ իր կյանքի փորձառութենեն գուզե, որ մենք արթուն մնանք, առավել հսկենք մեր անձերուն, մեր կյանքերուն։ Որդև շատ լավան է, եթե հավատացյալը իր հոգևոր կյանքը արթուն և սկաս և գհսկե, ուրիշներուն օրդնություն կլա, ուրիշներուն մխիթարություն կլա, գսեն այս եղբայրն է ինչեր են անցնի լուրությամբ, այս քույրը ինչեր ունի, ինչ նյութեր ունի, լուր է։ Ասե, հոգևոր կյանքը շատ բարձ է, բայց կարևորը կործատրելն է։ Եվ Պետրոս այս բոլորը կործատրեց անշուշտ ժամանակ մվերջ։ Շարնագելով գսե, «Վասնձի ձեր հակառակորդը Սատանան մրնչող արյուծի պես կբտի ու կփնտրե, թե ով գլլե»։ Արյուծը կմրնչա այն ադեմ, որ գատղած է, այն ադեմ, որ անոթի է, այն ադեմ, որ պիտի հարցագի, և որ գուշտ է, ձարի մտակ, շուկի մտակ կքնանա, իրեն չի հետաքրքրել ամենակեղեցիկ եզը, եղնիկը, ով որալ անցնի, իրեն չի հետաքրքրել, որտեղ գուշտ է, հանգիստ է, բայց հոս Սատանան կնկարագրե անոթի արյուծի պես, և ինչ կնե, կփնտրե։ Ասե հետաքրքրականը, չի դիտեր, կփնտրե, այսինքն յետևեն գիննա, որպեսի գլլե, գսպասե հավատացյալի մը դգարության մեկ ադեն գլլե, քեզանան գսավ, թուն այլ իրեն այդպես մի դեսես, վերջացավ, հարց հանեց։ Անաբաշխարները արդեն իրեն կպատկանին, գրնամ ասել, որ գլլած է, եթե մեկ եկա, որ խորի, որ Սատանան իրեն գլլած չէ, և ինք անաբաշխար է, չէ, Սատանան իրեն գլլած է, այսօր բահմը մտածե, որ ինք որու կպատկանի, ազոտ է Սատանային, Սատանան կոյ է, քիչ ետ պիտեսնենք, ոմանք կխորին, որ Սատանան պարզապես վախցնելու համար է,
մարդկության բախտության մեջ հիշված է, որպեսի մարդիկ վախնան, ոչ այդպես չէ։ Ես որ նոր ավաշխարեցի, շատ հետաքրքրություն ունեի Աստծո խոսքին հանդեպ, աղոթքը եւ այլն մխրճված է այս բաներու մեջ, հանկարծ օրմդ լսեցի կփսփսամ եղը, եթե այս բոլորին երևը բարապ է, սկսա մտածել, որ ինչ ասել է այդ այս բոլոր ըրածիտ երևը բարապ է, հանկարծ միտքս եկավ, թե սատանան է, որ այդ կփսփսա, քու հավատքդ կսկսի շարժել, չէ էսի, որ թունգաս, կնշանակե, որ Աստված ալգա, այսպես կպախի սատանան, սատանային քոյության ինչ փաստեր կան, ասոնք բարձ փաստեր են, նա առաջինը Աստծո խոսքը կփաստե, որ սատանան կա, բեք չունենք փնդրդելու, Աստծո խոսքը կփաստե, որ ինքը կա, ասկերու բախմությունը եթե փանակ կտեսնեք, հողի համար գրիվներ, բադերազներ եւ այլն եւ այլն, ով է ան ասփոլորին եդեւ գեցող, ինքը որ սարանան, մեղավորներուն աբրած գյանքը, գաբրին իրենց համար սովորական է, բնական է, դերևս հավատացյալները սխալ քաղափար ունին գյանքի մասին, իրենք շիտակ են եւ ասալ սատանային է, եւ աշխարհի ընտածքը, եթե այսօր դիտեք աշխարհի ընթացքը, գտեսնեք, որ միան մեղքի հոսանք մգա, մարդիկ մեղքի հոսանքին գերտան, գույր օրեն գերտան, մեծ հոսանք մնե, ամենազարգացած երկիրներու մեջ այսօր հոսանք մգա, մեղքի հոսանք մգա, որ բնական եղած է, եթե խոսիս այդ մեղքերուն հանդեպ, գսեն, որ դու դկետ ես, դու փամը չես գիտեր, որովհետև իրենց համար բնական եղած է, եւ իրենց համար հանդիմանություն երբեք չուն, իրենց խիղճը խանցված է, չեն հանդիմանվիր, եւ այդպեսով գաբրին իրենց երկրի վրայի գանկը, սատանային կորձերը, անի մարդիկը կստրկացնե, գերի կդարձնե, ունի իր ծևեր, ունի 6000 տարվա մարդուն անտեպ իր փորձառությունը ունի, մեգուն հարստություն ու դա, մեգուն կե իր կեղեցկությունով գհրաբուրե, մեգուն կորձը, անան կորձը գսիրե, որ Աստծո մասին երբեք չի մտածեր, հավիտենական մասին չի մտածեր, մարդիկ քերի գլան, մոլություն ու դա, խմիչկի, ծխախոտի, թմրեցուցիչի եւ այլն գմորնան, եւ այսպես մարդիկ քերի դարձած գլան, մարդիկ Աստծո հանդեպ մեղք կգործեն, եւ Աստծո խոսքը գուտած գահայոյեն, մարդիկ այլևս իրենք երբեք համոզուն չունին, հագարակ են Աստծո, թրախտեն կզրգե, ինքը մեկ նպատակ ունի, որ մարդիկ թրախտ չերթան, եւ օրեոր չար մարդիկ կպատրաստի, նոր բաներ գելլե, ասկե 30 տարի առաջ դարբեր էր, հիմա դարբեր է, աշխարհի 4 կողմը օրեոր կփոխվի, եւ սատանան է, որ չար մարդիկ կպատրաստի, որպեսի սատանային այս հարցակումներեն, այս իր գործերեն չեզոքանալու համար նախ պետք է հավատալ, թե ինքը գա, եւ որ գիտես, որ սատանան գա, եւ ադոր հիման վրա պետք է շարժի, եթե ասես, որ սատանա չի գա, եւ ուզածիդ պես ապրիս, թուն քեզի վնաս հասուցած գլաս, թեմ գնալ անոր հավատքով, եւ հավատնալին չէ, Աստծո խոսքեն է, այսինքն պետք է, որ ավաշխարես, վերստին ծնունդ կունենաս, անգևերջը սատանան քեզ մեջ պիտի փախչի, որովհետեւ թուն սատանային փանդեն պիտի արձակվիս Քրիստոսի միջոցով, այս է, ուրիշ միջոց գերբ մի փնտրեր, Եբրայեցիս թուղթեն ուզեմ կարդալ, Եբրայեցիս 2-րդ գլուխ 14 եւ 16 համարները, որովհետեւ զավակները մարմնի ու արյունի հաղորդակցեցան, ինքնալ անոնց
Բաժնեգից եղավ, որբեսի իր մահո փճացնե, զանիգա, որ մահվան իշխանություն ուներ, այսինքն սատանան, եւ ազատե զանոն, որ մահվան վախո միշտ ծարայության մեջ կաբրեին, ասի մարդկության համար է որ գսե։ Քրիստոս մարտացավ եւ իր մահով փճացուց սատանային բոլոր գործերը, որովհետեւ մարդիկ գվախնային, նախքան Հիսուսի աշխարհքալը մարդիկ գվախնային եւ սատանային գսեին, ծարայություն գնային սատանային։ Քրիստոս իր մահովը սատանային փճացուց, այսինքն սատանային այդ ուժը, այդ կարողությունը չեզոքացուց։ 9-րդ համարեն շարունակենք։ Ինչ որ խոսեցանք սատանայի մասին էր, 9-րդ համարն ասի, «Անոր թեմ գեցեք հավատքով»։ Հիմա քաղտնիկ ու գուդա, կամ լուծում ու գուդա։ Տեսանք սատանան իր բոլոր աշխատանքով, գործերը, թևերը եւ այլն եւ այլն, հոս Պետրոս արաքյալ գուզե ասելտե, «Անոր թեմ գեցեք հավատքով հաստատված»։ Գիտնալով որ ծեր եղբայրներն աշխարի մեջ նույն չարչարանքները կգրեն, «Անոր թեմ գեցեք հավատքով»։ Եվ ամեն բանի վրա հավատքին վահան արեք, որով կարող մի դելակ չարին բոլոր գրագոտ ներդերը մարել։ Ուրեմն հավատքը ազոխոս կգլմացնե վահանիմը։ Վահանը այդ գդոր գլոր կամ քարագուսի մեդաղն է, որ երբ կպատերազմին ինձին կպաշտպանե։ Եվ հավատքնալ գլմացնե վահանիմը, որովհետև հավատքով մենք կրնանք թեմ գնալ սատանային գրագոտ ներդերուն։ Ներդերը մեկ ուտյամ չի կար, յետևեթ կուկա, վերեթ կուկա, զանազան գողմերեն կուկա, եւ անոր համար պետք է որ հավատքի վահան ունենաս, եւ հավատքի վահանալ ազո խոսքին ճշմարտությունը լավ գիտնալու ենք։ Այսօր շատեր ինձ հետ կպատահի, կխոսինք, հանկարծ կտեսնես, որ ինձին կգխորի, որ ինքը Սուրբ Գիրքը լավ գիտե, նույն մեգմացնե, որ այդ գապ չունի։ Եվ իրեն փաստադրություն, եւ որ գնան, որ ազո խոսքի մեջ երբեք հիշված չէ ասածը, հոն գենան, որովհետեւ ինքը անանք լսերը, անանք սորվերը, անանք գիտե։ Բայց ազո խոսքը, եթե մեկը լավ գիտե, ճշմարտությունը լավ գիտե, թյուրին-թյուրին դերի չի դար, որովհետեւ հավատքով հաստատված է, հավատքը իրեն վահան բռնած է։ Սատանային բոլոր գրագոտ ներդերուն թեմ գտնե։ Աղանդները ինչ են, աղանդներ որ կա մեր շուրջը, ինչ են այդ աղանդները, անոնք գլմանին ճիշտ գրագոտ ներդերու, քու հավատքդ, քու մաքուր Սուրբ հավատքդ գուզեն շարժել, գուզեն վիրավորել, գուզեն գասկածնել քու մտքիդ մեջը։ Այս է գրագոտ ներդերը, սատանան այսպես կփորձի։ Անոր համար պետք է հավատքով հաստատված հավատացյալը։ Եվ ավելի քաչալերական խոսք ունի, գսե ուրիշ երկիրներում մեջ, գսե եղբայրներ կան աշխարի մեջ նույն չարչարանքները գրեն։ Գիտեք, երբեմն նույնի մեջ գլա, եթե Ամերիկա լայնք, Միացյալ Նահանգներ լայնք, հոգևոր կյանք ավելի թյուրին գլա գսեին, կամ Եվրոպա լայնք ավելի թյուրին գլա, որովհետև ընկերային կյանքը հոն կառավարությունը սահմանած է, ձերությունը ապահով է, թեղորակը ապահով է, ասա նույներ գլա, բայց ոչ, սատանան բոլոր դեղը նույնն է։ Հոս գրնալալ քեզի գասկածներ գտնե, անկորզությունը, բադերազմը, չուրգա, էլեկտրագանտուն չի ապա, ուրիշ երգիրալ, ուրիշ ծևով սատանան հավատացյալներուն արչև դժվարություններ գտնե։ Իրարու ասենք չխապին, հավատացյալը ուր որ է, սատանան միտի հարցակի։ Ամերիկայի եւ Միացյալ Նահանգները անոնց նահակահը զորավոր է, ես հոն կորչունիմ, ոչ, ամեն դեղ սատանան միտի հարցակի ազո զավակներուն վրա։ Ուրեմն մեկ ճարունինք, մեր հավատքը հաստատ բռնենք։ Չարչարանքներ կան, հալազան չարչարանք, երբեմն գշփոթենք որպես հավատացյալներ, եւ հոս Պետրոս արաքյալ ուզե շեշ դտնել, չարչարանք, հալազան, երբեմն գշփոթենք, բայց որպեսի ավելի լավ հասկնանք, առաջին Պետրոս 3-րդ գլուխ 14-րդ համարն է,
բայց եթե արդարության համար չարչարվին, ալ երանելի ենք եւ անոնց ահեմ մի վախնակ ու մի շպոտիկ։ Արդարության չարչարանք մգա, որբես հավատացյալներ ուզեմ եզի կաչալերել, եթե արդարության համար է այդ չարչարանքը, որովհետև հավատացյալ ես ստրացիդ քեզի նեղություն ուդա, որովհետև հավատացյալ ես քո օթոյիդ վրա գոցեն, որովհետև հավատացյալ ես լուր պետք է գնաս, եւ այլն եւ այն, ասոնք հավատացյալին չարչարանքներն են, բայց ասոնք բոլորը արդարության համար է, ասոնք արդարության համար է, բայց ուրիշ արդարություն մգա, որ հավատացյալը գշփոթե եւ դեղի ուդա, 4-րդ գրքում մեջ դե առաջին Պետրոս 4-րդ գրու 15-րդ համարը, չլաթե ցեզմե մեգը չարչարվի իբրև մարդասպան կամ քող կամ չարակործ կամ իրավ ուրիշին բանին խառնվող, ոս ուրիշ բան մգա, որպես հավատացյալ գսե չարչարվին, որ բայց իր գործերը այդպես չեն, գսե չար է, չար է, մարդասպան է, քող է, չարակործ է, ուրիշին գործերուն կխառնվի, ասի դարբեր եղավ, ասի պետք է հավատացյալը հստակ գիտնա, արդարության չարչարանք կա, սխալ չարչարանք մգա, որ իր բադիժը ունի, չի շփոթենք, երբեմն գսեմ, ու ինչ էր գլամ, ինչ նեղություն ունի, մին դժվար, երբ որ գեդարկը գրվիս, որ սխալ է, երկու տարբերություն կա չարչարանքներու մեջը, մեկը գուց երկովդ գնես, մյուսը դիմացի կողմը քեզի նեղություն կտա, բայց Աստծո խոսքը գսե, նեղության օրը ինձի կանչե, ես քեզ պիտի ազատեմ, ու տուն զիս պիտի փառավորես։ Ինք ձեզ թող գադարյալ լինի, Պապակերի բան մնե, մենք բոլորը սար գուզենք, կհիշենք, որ Քրիստոսի հասակ աստին գադարյալը լանք, որովհետև դված է այդ մեկը, որ գադարյալը լանք։ Ծննդոց 17-ը մեկի մեջ, երբ Աբրամ 99 տարեկան էր, դեր Աբրամ երևցավ ու ուսավ անոր, ես եմ ամենագարող Աստվածը, իմ առջևս քալե ու գադարյալ երիր։ Դերոջը առջևեն քալել մգա, եթե դերոջը առջև ուզես քալել, գնշանագե շատ բաները պետք է հրաժարինք, որպեսի գադարյալ ուզես լալ, շատ բաներկա պիտի հրաժարինք, դերոջը առջև պիտի քալես, ուզենք գադարյալը լալ, բայց դերոջը առջևեն չեն ուզեր քալել, չի գրնարը լալ, ուզես գադարյալը լալ, ուրախանանք, ուզենք, կպապակինք, որ գադարյալը լանք, մաքուր կյանք ապրինք, սուրբ կյանք ապրինք, բայց դերոջ առջև չենք ուզեր քալել, գիտակցապար, անգիտակցապար չենք ուզեր քալել, բայց հոս շատ հստակ գսե, ամենագարող Աստվածը, իմ առջևես քալե ու գադարյալ եղիր, եւ որ դերոջ առջև կանենք, դերը ամեն մեր քայլափողին նշարություն կնե, կհետևի մեզի, եւ կտեսնենք, որ արդեն գադարյալ կքալենք։ Ինք ես թող հաստատե, դերը կհաստատե բոլոր իննալու վրա եղողները, եւ բոլոր վար ծրածները կգանգնեցնե, Սամոս 145:14, Աստված յուրաքանչյուրիս կյանքով մտահոգված գլա, կսպաղի, կհետաքրքրվի, կհետաբնթե, ինչ բարեր որ կան փարարանի մեջ դրեք, Աստված յուրաքանչյուր զավակին հանդեպ այսպիսի վերանպերմում կունի, խդրություն չի գա զոկով, գեղձավորություն ալ անգարելի է լակավլիցի, դերը գուզե, որ մենք հաստատե մեզի, որովհետև մենք կանչված ենք իր փառքին համար, ինչու իր միածին աշխարհ գրկեց, որպեսի մեզ ները, մեզ բրգե, մեզ հավիտենական կյանք տա, եւ իրեն զավակն է, այս է գուզե, որ ինք մեզ հաստատե, բայց ես քեզ համար աղոտ գրի, որպեսի քու հավատքդ չբացի, եւ դու երբ թարցիկ աս, քու եղբայրները դալ հաստատես, ասի Պետրոսի ուղեց, Հիսուս աղոտեց Պետրոսի համար, որ ետ թարցիկա, Պետրոս ուրացավ, վախի բահուն ուրացավ Հիսուսը, բայց դեռ իրեն համար աղոտած էր, եւ
ինչ որ գարտացին, կսեի որբեսի երբ թարցիկ աս, կու եղբայրները դալ հաստատես։ Եթե յուրականչուր հավատացալ իր հավատքի մեջ հաստատ է, ինք բարդ կսկա իր եղբայրը, քույրը հավատքով հաստատել։ Ուզես դեսնել եղբայրը, որ հավատքի մեջ դգարացած է դեղի գուդակ, դուրախանաս, ուրախանաս, ոչ ընդհակառակը գաղոթես և իրեն ինչ որ պետք է ցուցմունքներ գուտաս, այսօր մենք պետք ունենք իրարու հաստատելու։ Ոգևոր կյանքի մեկ ուժերը մեկն է իրար հաստատել, ոչ թե իրար վարգապեկել, իրար հաստատել, որտեղ պետք ունենք, ով մեզի պիտի հաստատե, հրեշտակները պիտի կան հաստատեն, ոչ, մենք իրար պիտի հաստատենք, մենք այդ գործը մեր վրա է։ Ինչպես Հոս հիշեց Հիսուս, որ եթե դու թարցիկ ես, քու եղբայրները դալ պիտի հաստատես։ Կարևոր բան է հաստատելը։ Ինք քեզ պիտի զորացնե, բայց դերը իմ քովս գայնեցավ, ուզիս զորացուց, որպեսի քարոզությունը իմ միջոցովս լմանը լա ու բոլոր հեթանոսները լսեն։ Ասի Պողոս հարակյալը գսե, դերը գսե իմ քովը սկեցավ, Աստված յուրաքանչյուրիս քովը կգենա, այսօր իմ այս սրահի մեջ յուրաքանչյուրիս քովը կգեցած է, որպեսի մեզ զորացնե, մենք շապատ մանցուցինք, դերես մեր մեջ կար հիվանդներ, դերես մեր մեջ եղավ հուսադության նշույլմը եղավ, դգարությունը ունեցանք, սխալ մերինք, խոսմը բեք չէ խոսեին, խոսեցանք, ասոնք բոլորը մեր սովորական կյանքի մեջ գբադահի, բայց ո՞ս սկսե դերը իմ քովը սկեցավ, որպեսի զորացնե, դերը պիտի զորացնե, որովհետև քու մինագությանդ մեջ միմիան դերն է, որ քեզ գհասկնա, քեզ գլսե և քեզ գզորացնե։ Ինք քեզ պիտի հիմնե, չի կա ուրիշ միջոց, պիտի հիմնվին, վասնզի մեգեն ալ ուրիշ հիմ չի գրնարդնել, թրված են զատ, որ է Հիսուս Քրիստոս։ Յուրականչյուրիս հիմը Հիսուս Քրիստոս է, ուրիշ մեկը վրան հիմ չի գրնարդնել, ազո խոսքը շատ հստակ մեզի գսե, Քրիստոս է հիմը, և որ իմ հիմս Քրիստոսի վրա է, ես միշտ Քրիստոս է պիտի իմ ուժը սառնեմ, որտեղ ինք պատրաստ է, մենք ամեն օր ուժ գվատնենք, հոգևոր ուժ գվատնենք, և Քրիստոս ինք պիտի լեցնե, Սուրբ Հոգին պիտի լեցնե, Հայրը պիտի լեցնե, որպեսզի կարողանանք այս չար, խավար աշխարհի մեջ քալել։ Մրրիկը անցնելու պես ամբարիչը բնաչինչ կլա, բայց արդարը հավիտենական հիմ ունի, եթե մենք ունենք Քրիստոսով այդ արդարությունը, և ազո խոսքն է գահած, այդ արդարությունը գսե հավիտենական հիմ ունի, որովհետև մենք Քրիստոսի վրա հիմնված ենք։ Եվ բոլոր շնորներու Աստվածը, որ մեզ իր հավիտենական պարքին կանչեց Քրիստոս Հիսուսի միջոցով, քիչ մաթեն նեղություն գրել են ետ, ինքցես թող կատարյալն է, հաստատե, զորացնե ու հիմնե, իրեն պարք և զորություն, հավիտյանս, հավիտենից ամեն։ Դերը ձեզ արադավես օրդնեմ։